Հակպատրամավորները չմոռանան, որ գործող իշխանությունը բռնություններով, սպանություններով է եկել իշխանության։ Եվ այսօր ամբողջ իշխանությունը զավթել է, գործող իշխանությունը, ուրեմն սպանություններով։ Այնինչ որ սասնոցները ընդամենը զավթել են ՊՊՑ գունդը։ Եվ այդ բռնությունները դատապարտելիս շրջանցել է փաստը։ Դա կարծում եմ քաղաքական ինչ որ նկատառումներից ելնելով է, եւ այն որ սա ուղղակիորեն անարդար մոտեցում է։ Ես պահանջում եմ, որ ինչպես տեսնում եք այստեղ, մինչև հիմա մարտի 1-ի փաստը սպանությունների մասին, այ արդեն ոնց որ իմ պատգամավորները մոռացել են։ Իսկ ապրիլյան այսպես կոչված անպետ գողերի համար 100-ից ավել երիտասարդների սպանությունը, ոնց որ դա ես չեմ հիշում, որ իմ պատգամավորները դատապարտած լինեն։ Իհարկե չեմ ակնկալում ՀՀԿ-ն եւ նրա խամաճիկ գրպանային ընդդիմադիրները, ջադայես կողմ, ջադայեն կողմ տարբերակով, երբեւե իրաց կարծիքը պիտի տարբերվի ՀՀԿ-ից, բայց ես որպես ընտրող պատգամավորներից ակնկալում եմ, որ իրենք այլ վերաբերմունք ցուցաբերեն։